Մենք ունենք մի իրավիճակ, որ նախորդ որոշմամբ արդեն իսկ հատկացվել է գումար, որպեսզի այդ աշխատանքները կատարվեն, այդ աշխատանքները կատարվել են թերություններով, մի մասը ընդհանրապես չի կատարվել, երկու ընթացակարգով ընդհանրապես աշխատանք չի կատարվել, եւ արդյունքում այս նախագծով նախորդ պահանջված գումարի չափով մի քիչ ավել գումար ենք ուզում նույն աշխատանքները կատարելու, չնայած որ այս նախագծում բացի վերը նշված աշխատանքներից եւս մի քանի աշխատանք է նախատեսված։ Այդ առումով առաջարկում ենք նախագծի քննարկումը հետաձգել, հասկանանք նախորդ աշխատանքները ինչ պատճառով չեն կատարվել պատշաճ, նոր նույն ընկերություններին գումար տրամադրելու հանգամանք քննարկենք։ Շնորհակալություն։ Այդ աշխատանքների համար վճարումներ արվել են։ Այո, վճարումների 95%-ը արվել է, սակայն չի փոխանցվել աշխատանքները կատարող ընկերություններին, այլ սառեցված վիճակում են գտնվում։ Հա, այսինքն մտեղում են մնացել, իրանք չեն վճարվել։ Շատ լավ, ես ձեր զեկույցը ստացել եմ եւ նաեւ մակագրել եմ ձեզ 3 պարոն Բադասյան, երբ դեռ չեք ստացել, չնայած հիշեցի, որ մակագրության մեջ ամսաթիվը շփոթել եմ, ամսի հունիսի 21 եմ գրել, բայց 3 եմ ստորագրել։ Շատ լավ, կարծում եմ ակնհայտ իրավիճակա, հանենք հարցօրակարգից, այդ զեկույցին ծանոթացեք, նախագծին ծանոթացեք, նախագծի ծագումնաբանությանն ծանոթացեք եւ եզրակացություններ անեք։ Շատ լավ։ Համար 4 հարցը հանվում օրակարգից։